Բարև ձեզ ժողովուրդ ջան, մի հատ էլ մեջքերը տուղեք, մի հատ էլ ձեռքերը ծաղդ վերև հանեք, Նիկոլ Դավաճան, Նիկոլ Դավաճան, Նիկոլ Դավաճան, Նիկոլ Դավաճան, Նիկոլ Դավաճան, Նիկոլ Դավաճան, Ես լրիվ համաձայն։ Ուրեմն վերջի երկու օրը ինչ տեսանք մենք սիրելի հայրենակիցներ։ Մենք տեսանք, որ մեր երկրի գերագույն գլխավոր մանկամիտը, որը վերջի 2.5 տարվա ընթացքում բազմաթիվ անգամներ կարևոր պոստերի նշանակել է մսուր մանկապարտեզային տարիքի երեխաներին, հիմա էլ ոստիկանության շարքեր է ընդունել Չերեպաշկա նինդզյաներին։ Ու երեք Չերեպաշկա նինդզյաները բոլորիս ջարդելով ինչ-որ տեղ էին տանում։ Նիկոլ, արի տորին էլ ընդունի ոստիկանության շարքեր, թող կայծակներով սկսի մտնել։ Թող կայծակներով խփի, որովհետև դու ես երկրի համեն գերագույն գլխավոր էլեկտրիկն ես երևի։ Եկեք սրանից հետո կոկոլ ասենք։ Հիմա 2.5 տարի մեր երկիրը այս մարդը պահել է ստի ու կեղծիկի մեջ։ 2.5 տարի։ Ինչ խոսել է սուտ է եղել։ Կեղծել է ամեն բան։ Ու այդ ամեն ինչի վերջնա արդյունքը, հանրագումարը, մենք տեսանք 44 օրյա պատերազմի ընթացքում, երբես ամեն օր ասում էին, որ հաղթելու ենք, բայց մի գիշերվա մեջ թաքում ստորագրվեց հայոց պատմության մեջ ամենախայտարակ կապիտուլյացիոն պայմանագիրը։ Դա խայտարակություն է։ Ու այն մարդը, որը այդ կապիտուլյացիոն պայմանագիրը ստորագրել է, հիմա ասում է, որ 6 ամիս ժամանակ տակ, լուրջ եմ ասում, սաղ լավ կլինի։ Արդյոք մենք վստահում ենք Փաշինյան Դավաճանին։ Արդյոք մենք համարում ենք իրեն ադեկվատ ղեկավար։ Ուզում ենք մենք մեր երեխաների բախտ ու ճակատագիրը վստահել ենք տխմարին։ Ուրեմն ժողովուրդ ջան, Խոփ Մովսես Հակոբյանը, գեներալ Մովսես Հակոբյանը այնպիսի բաներ ասեց, որ դրանից հետո իրեն հարգող ցանկացած ղեկավար ոչ թե գետինը պետք է փորեր մտներ մեջը, այլ լուսին պետք է թռներ։ Կիսալուսնի ժամանակ, այն կիսալուսնի, որի դեմ չոքեց ինքը։ Նիկոլ այդ մարդը բազմաթիվ բաներ ասեց, բազմաթիվ։ Ասեց, որ ձեր տիկինը ունի գեներալիսիմի կոչում։ Կարող է գեներալների հանել մարտական գործողությունների կառավարչական այդ սենյակից։ Մենք իմացանք, որ դու նրա համալրումը պատերազմական գործողություններից կարճատև ժամանակ անց դադարեցրել ես, հրաման ես տվել, որի ձայնագրությունները կա, որը մենք բոլորս ըստ երևույթին շուտով լսելու ենք։ Նիկոլ, մենք իմացանք, որ դու կոնկրետ հարցով մեր գլխավոր ռազմավարական դաշնակցին զանգահարել ես ամսի 30-ին, ճիշտ է մամլոխոսնակը ասեց, որ ոչ դրանից առաջ երկու անգամ էլ է զանգել, բայց այստեղ երկուսն էլ ճիշտ են, և Մովսես Հակոբյանը և Մանեն, ինչի, խոսքը պատերազմող երկրի համար պատերազմական բովանդակություն պարունակող զանգի մասին է։ Այդ մարդը նախորդ երկու անգամը զանգել է ու իրեն բնորոշ ԱԼՄ-ի ձենով ազդունկել է երևի։ Ինչ-որ ռոմանտիկ զեղումների մեջ է եղել։ Այդ երկու անգամը ինքը չի խոսացել մեր համար կարևոր բաներից։ Հիմա պարզ է ելնելու են, հերկելու են, բայց բոլորը գիտեն դրա մասին։ Ու շատ շուտով դրա մասին հայտնի է դառնալու։ Ինքը ոչ թե զանգել է առաջի օր, ասել է Վլադիմիր Վլադիմիրովիչ, на линии фронта такая ситуация. У нас есть проблемы, сложная ситуация на этой линии фронта.
сложная ситуация на другой линии фронта. Нам нужно вооружение такого рода и такого рода. Չի ասել նման բան։ Այդ մարդը զանգեք, չգիտեմ, երես սեր է բացատրվել, իրա ջարդու փշուր եղած ռուսերենով սկզբից խոսել է, հետո փոխել է, չգիտեմ, զանգի ասել է երևի Վլադիմիր, это Никол Бизимниш։ Չգիտեմ, какой Никол? Ну, это, к сожалению, день рождения, осложнение, продолжение нарушения։ Հետո էլի չէ, դե Նիկոլ էլին, բանը քայլարա ձերքդ վերև դուխով, ներդետնի դուխով կա, սետ ամպուշ բաներ է խոսացել։ Փոխանակ զանգի իր երկրի համար, փաստորեն, իր երկրի անվտանգության միակ երաշխավորին, հենց առաջին օրը, խտրի այնպիսի ռազմական տեխնիկա, որը շատ պետք է, զանգի սիմինչերա դուս տվել։ Այս ամբողջ ընթացքում մեզ բոլորիս անդադար ասվել է, որ մենք ունենք փայլուն հարաբերություններ մեր ռազմավարական դաշնակցի հետ։ Բայց այդ փայլուն հարաբերությունները մեր ռազմավարական դաշնակցի հետ պետք է ապահովի հենց ինքը, երկրի ղեկավարը։ Իսկ ինչ էր անում երկրի ղեկավարը։ Ամեն անգամ Ռուսաստանի դաշնություն կարևոր այց կատարելուց առաջ ինքը կարծես դիտմամբ լուրջ պրոբլեմ էր ստեղծում Հայաստանում գործեր իրականացնող ռուսական բիզնես տեսակի հանդեպ։ Օրինակ Գազպրոմի, օրինակ Երկաթուղու, գործեր էին հարուցում, գործեր, որոնց ավարտը այդպես էլ պարզ չդառավ։ Ինքը փորձում էր ցույց տալ, որ ինքը այդքան կա։ Ու դու ասում ես, որ Ռուսաստանը ստիպված է հաշվի նստելու ներկայիս իրողությունների հետ։ Նիկոլ, Ռուսաստանի դաշնությունը մեր միակ բարեկամն է դարեր ի վեր։ Նիկոլ, եթե դու դա չէիր հասկացել, ու չգիտեմ այդ քո փոքրիկ ուղեղի մեջ ինքնիշխանություն էիր խաղում, այ փոքրիկ ինքնիշխան, տարած կործանեցիր մեր երկիրը։ Ու հիմա ժամանակ ես պեզնից կնդրում, Արցախը տարեկործանել ես, ինչ արեց ես մարդը, հայտնի ճշմարտություն է, բաժանիր որ տիրես։ Մեզ բաժանեցին սևերի ու սպիտակների, որպիսի Արցախին տիրեն ու հանձնեն այն թշնամուն։ Մեզ բաժանում են, հիմա էլ են բաժանում են հանրապետականների, դաշնակցականների, նիկոլականների, լևոնականների, վանիցյանականների, տոկերողուսարցևականների, Այ մարդ հայ եք մենք, հայ մարդիկ եք, ձեր ժողովուրդն եք, ձեր քաղաքացիներն եք։ Հիմա որ էստեղ կանգնած խոսում ենք, ու թեքում ենք սաղովս քո երեսին, ուրեմն ինչ-որ բանական եք, մեր երկիրը չի կարող այլևս հանդուրժել Փաշինյան Նիկոլ ղեկավարին, ուղղակի չի կարող։ Ուզում եք, որ դա ներկայացնի մեր շահերը։ Կարող է արդյոք այդ մարդը ապահովել մեր երկրի անվտանգությունը։ Ինչ ասես խաբեց, էլ տնտեսական հեղափոխություն, էլ գարդ, էլ միլիարդավոր դոլարների ներդրում, ու ամբողջ խնդիրը գիտեք որն է, տեսեք պարզ օրինակ բերեմ։ Կապ չունի դու ինչ լոզունգներով ես եկել հասել իշխանության։ Եթե դու արդեն մտել ես այդ սենյակ, դու այնքան խելք պետք է ունենաս, որ կարողանաս պարզես քո երկրի առաջնահերթությունը որն է։ Դու պետք է հասկանայիր, որ քո երկրի առաջնահերթությունը Արցախի հարցն է։ Ոչ թե մարդկանց ամեն առավոտ սնեիր, ոչ, մինչև ազգային ժողովում չունենամ մեծամասնություն միլիարդավոր դոլարների ներդրում չի լինելու։ Մինչև սահմանադրական դատարանում չլինի նոր դատավոր ներգաղթ չի լինելու։ Այդ ամեն ինչը ասելուց առաջ, եթե դու ամեն օր դրա փոխարեն ասեի ժողովուրդ ջան, մինչև Արցախի հարցը չլուծեք, մինչև 10-15 տարվա կտրվածքով խաղաղություն չհաստատվի, то ոչ միլիարդավոր դոլարների ներդրում է լինելու, ոչ ներգաղթ է լինելու, ոչ տնտեսական հեղափոխություն է լինելու, ոչ գրողուսեր ցավ է լինելու։ Իսկ դու դա չես արել, չես արել։ Ժողովուրդ ոչ մեկ
Ինչքան է ինչ որ մի հատ շենք իրա դուրը գա, ոչ մեկ այդ շենքում տուն չի ardելու, եթե իմանա, որ այդ տան 3 հարևաններ ամեն օր իրար հետ կռվում են, ամեն օր, ոչ մեկ իրա տունը չի վերանորոգելու, եթե իմանա, որ ամեն օր վերևի հարևանը ջուր է թողնելու, կողքի հարևաններ կվալտով պատին է խփելու, մինչև դու չկարգավորեիր քո այդ ոչ ու բարով ողեր իմ հարևանների հետ հալապետությունները, դու չէիր կարողանալու այս ազգի համար գետ մի լավ բան աներ, և այդպես էլ եղավ, ոչ մի լավ բան դու այս ազգի համար չես արել, միայն սուտն է եղել քո խաղաքարտը, միայն դավաճանությունն է եղել քո խաղաքարտը, միայն կեղծիքն է եղել քո խաղաքարտը, պատրաստ ենք արդյոք, որ Փաշինյան Նիկոլը շարունակի համարվել մեր գերագույն գլխավոր հրամանատարը։ Պահանջում ենք այսօր արդյոք Փաշինյան Նիկոլի հրաժարականը։ Փաշինյան Նիկոլ, անընդհատ քո պատգամավոր եղած ժամանակահատվածում և հետո էլ 2018 թվականի հանրահավաքների ժամանակ դու խոսում ես ինչ-որ մարդկանց, ինչ-որ քաղաքական գործիչների պատմության աղբամանը նետելու մասին։ Գիտես, ցավն է, որ հայ ազգը տարիներ անց քո կառավարման ժամանակահատվածը հենց այդպես անվանելու է։ Պատմության աղբաման։ Այս սա այդ պատմության աղբամանն է։ Պատմության աղբամանում մենք պետք է շպրտենք քո հայկական ժամանակ քայքայիչ թերթը։ Ժողովուրդ բեմներից է։ Ժողովուրդ։ Այս թերթի անունը ոչ թե պետք է լիներ հայկական ժամանակ, այլ պիտի լիներ հայկական միաժամանակ թուրքական։ Այս է սրա ճիշտ անվանումը։ Այս էջերի վրա ես դու քայքայ երկիր ես։ Սա քո ոչ ու բարով գիրքն է, կոչվում է երկրի հակառակ կողմը։ Այս պարզվեց, որ պիտի կոչվեր երկրի անառակ կողմը, որովհետև քո անբարոյականությունով պղծեց երկրի բոլոր իրավունքները ստոր։ Սա Հայաստանի Հանրապետության հպարտ քաղաքացու անձնագիր է իր բաժանում սահմանադրական հանրաքվեի ժամանակ, որի ժամանակ մեր երկրում արդեն իշխում է կորոնավիրուսը, իսկ դու հանրահավաքներ կազմակերպելով այդ կորոնավիրուսը տարածում էիր ու բաժանում էիր այս անձնագրերը։ Պարոն Փաշինյան, մի հատ հարց տամ, այդ փողերը ինչ եղավ, այդ որ ծախսիկ, հետո չարիք ոչ մի բան, ազգային ժողովում հակասահմանադրական քայլերով դատավոր փոխեցիք, այս է այդ անձնագիրը։ Լսի, ես մի անձնագիր ունեմ, այդ իմ Հայաստանի Հանրապետության անձնագիրն է, որի մեջ, երբ որ ես նայում եմ, կապ չունի, որ թղթերը սպիտակ գույն են, ես այնտեղ եռագույն եմ տեսնում, եռագույն, ոչ թե սև ու սպիտակ, եռագույն, դու մեզ բաժանեցիր սև ու սպիտակի, բայց իմ անձնագիրը, իմ սիրտը ու իմ հոգին եռագույն է։ Սա իմ քայլը դաշինքի նախընտրական ծրագրից հատվածները։ Հիշում եք գերագույն գլխավոր հիստերիկը, երբ որ ազգային ժողովում ներկայացնում էր իր ծրագիրը, ու խելացի մարդիկ իրեն հարցնում էին այդ տղա, ոչ մի հատ թիվ չկա քո ծրագրի մեջ, ոչ մի ժամկետ նշած չի, ինքը հիսատ պռատ իրա ձենով ասում էր հիմա ասեմ թվերը, կոռուպցիան զերո է լինելու, չգիտեմ ինչը զերո է լինելու, պարզվեց մեր երկրի ղեկավարը այդ ասում էր, որտև ինքն էլ է զերո, ու այդ մարդը մեր երկրում ամեն ինչը դարձրեց զերո, բանակը դարձրեց զերո,
արժանապատվությունը դարձել են 0, մեր ազգային պատկանելությունը հիմա փորձում ջրջի, չի ստացվելու Նիկոլ, ես է քո հիմար ծրագիրը աղբամանն է գնում։ Իշտ ասելով, մենք ոչ մի բան են ծրակը, պարտված սրիկա դավաճանը։ Եվ ամենակարևորը, 88 հանցակից, 88 պատգամավոր, ովքեր իրենց լռությամբ, երկուսին հանած, իրենց լռությամբ, համաձայնվում են այն ամեն ինչի հետ, ինչ կատարվում է այսօր մեր երկրում։ Ես առաջին հանրահավաքին, որին մասնակցել եմ, անկեղծ ասել եմ ինչ եմ մտածում բոլոր նախագահների մասին։ Եվ Լևոն Տեր-Պետրոսյանի համար ասել եմ, որ ես հարգում եմ մեր երկրի հիմնադիր նախագահին։ Պարոն Տեր-Պետրոսյան, ես հարգում եմ ձեզ, ես կարող եմ ձեզ ներել ամեն ինչ, բայց Անդրանիկ Քոչարյանին երբեք ձեզ չեմ ների։ Անդրանիկ Քոչարյանից վատ բան դուք ես անցնի չեք արի, հավատացեք։ Ու հիմա Անդրանիկ Քոչարյանը գնում է պատմության, աղբաման։ Անտոնը։ Հովհաննես Հովհաննիսյան, դուք նույնպես գնում եք պատմության աղբաման։ Վայ Ղալումյան, լավ եղի հորս սարև, դու էլ ես գնում պատմության աղբաման։ Մեր երկրի թե դիվանագիտության մեջ, թե մարդկային փոխհարաբերությունների մեջ ամենակոմպիտենտ տիկինը, Էնա Նազարյանը, նույնպես գնում է պատմության աղբաման մեջ։ Վատավաճան Աննայի նկարնուրա։ Եվ իհարկե, այն մարդը, ով մինչև հիմա սպասում է, որ Թրամփը ճանաչելու է Արցախ անկախությունը, տիկին Լիլիթ Մակունցը նույնպես գնում է պատմության աղբաման։ Վահանա Ակոբյաննուրա։ Հիմա մի վարկյան, այստեղ կան բոլորի նկարները, բայց տիկնայք և պարոնայք ազգային ժողովի պատգամավորներ իմ քայլը դաշինքից։ Ես դեռևս ձեզ չեմ նետել պատմության աղբամանը, որովհետև դուք ունեք դեռևս շանս, դուրս գալու ես խայտարակությունից, դուրս գալու ես խայտարակ թատերական ներկայացումից, որը տանելու է մեր երկիրը կործանման։ Սիրելի հայրենակիցներ, միշտ մտածեք, որ չի կարող իրենից բան չներկայացնող մի ոչնչություն, թե ոստիկանական ռեպրեսիաներով, թե բոլորիս ամեն օր տանել բերելով բաժիններ, մեր ձայնը կտրել։ Իմ ընկերը Մհերը Բկրտչյան, մենք շատ ենք այս ընթացքում իրար խոսել։ Լրիվ անկեղծ ասեց, որ ինքը հանգիստ խոսող մարդ է, տեսեք, ինքներդ եք տեսել։ Մեր երկրի համար ստեղծել է գուցե մեր պատմության ամենակարևոր ֆիլմերից մեկը, Կյանք ու կռիվը։ Ու ես ուզում եմ հենց այդպես այսօրվա իմ խոսքը ավարտել։ Ես պատրաստ եմ իմ ամբողջ կյանքը կռիվ տալ մենակ նրա համար, որ ազգադավները մեր երկրում չիշխեն, որ դավաճանները մեր երկրում գործ չունենան, որ սուտասանները իմ կյոսել ժողովրդին չխաբեն։ Ու հիշի Նիկոլ, պատմության մեջ դու ոչ միայն մնալու ես որպես դավաճան, այդ պատմության մեջ դու մնալու ես մեր նեղ անձնական, հարազատական հարաբերությունները քայքայով, որովհետև մարդիկ իրենց հարազատներից են եղել, մարդիկ իրենց ընկերներից են եղել, իրարից յան են տվել քո բարբառով, քո լեզվով ասած, որովհետև դու փչացրել ես մարդկանց կյանքը, դու մարդկանց մեջ եկան սուտ ու կեղծիկ ես մտցրել, որ հորեղբոր տղաներ իրար հետ չեն խոսում, որ ընկերներ 100 տարվա իրար հետ չեն խոսում, այ մենակ եք, որ ես ընկեր եմ ունեցել, որը մի տարի մեջ չի խոսել, մանկությանս ընկերն է եղել, մենակ նրա համար, որ կույնի պես հավատացել է քո պես դեպիլին,
հետո եկել է, ասել է կներես, մենակ այդ ես քեզ երբեք չեմ ների։ Ու մենակ դրա համար դու իրավունք չունես, այս զուլալ, այս մաքուր, այս միամիտ ժողովրդին իշխելու։ Այս ժողովրդին է պետք վերադարձնել այն աթոռը, որի վրա դրած է քո հաստվում։ Հա, ճիշտ է, ճիշտ է, ճիշտ։ Նիկո Դավաճան, Նիկո Դավաճան։ Աննա, Դավաճան, քանի գլուխը տաննա։ Նիկո Դավաճան։ Ու ամենակարևորը, կապ չունի, ինչ եղանակային պայմաններ են լինելու, անձրև լինի թե ջուն, մենք կանգնած ենք լինելու այստեղ, մենք կանգնած ենք լինելու մեջքերս ուղիղ, մենք կանգնած ենք լինելու պարզ ճակատով, որովհետև ով, մենք գիտենք ինչի համար ենք պայքարում, մենք գիտենք, որ Նիկոլին ու Թուրքին երկիր չունենք հասնելու։ Լավ մնացեք ժողովուրդ ջան։ Ապրես, ապրես։